Arthur José Luenk, Astor Schnurkin, Schnurnerin, en Parkevin, որ մեզ տվել է մեր պատասխանի, մեր արձագանքի մասը. Հավատացյալի արձագանքը Աստծո շնորհին. Արել է Աստված շնորհներ մեր կյանքում, որն է ամենամեծ պարգևը. Լավ, ինչ է շնորհ, այստեղից սկսենք. Որովհետև շնորհքի մասին առանձին շնորհքի վարդապետություն կա, ճիշտ և սխալ պատկերացումներ շնորհքի վերաբերյալ. Ես չեմ ուզում այսօր մենք աստվածաբանական քննարկում անենք. Ասենք շնորհքը սա է, շնորհքը նա. Շնորհքը շատ պարզ գրված է աստվածաշնչում. Շնորհ, հավասարը, նվեր, պարգև. Աստված մեր կյանքում շնորհ արել է, թե ոչ? Ամենամեծ շնորհը, որ արել է Աստված մեր կյանքում, դա իր որդուն այս աշխարհ ուղարկելն է։ Մենք ուզում ենք հասկանալ ինչ է շնորհ։ Մենք դրան ասում ենք լավություն։ Աստված ձեզ լավություն արել է։ Շնորհքի վարդապետություն ասվածը, դա լավության վարդապետությունն է։ Որ ասում ենք, այս պատգամի վերնագիրն էլ, որ ուզում եք լավ հասկանաք, գիտեք ոնց էր, հավատացյալի արձագանքը Աստծո շնորհին, մեր հայկական, հայերեն, խոսակցական, ոչ գրական լեզվով հետևյալն է, ոնց դուրս գանք Աստծո լավության տակից, հա՞, հենց մի անգամից ասեմ, Աստծո լավության տակից, անհնար է դուրս գալ։ Եղել է ձեր կյանքում նենց լավություն են արել, որ ասել ես, ես ինչ էլ անեմ, ես լավության տակից չեմ կարող դուրս գալ։ Եղել է թե չէ։ Հիմա Աստված մեզ նենց լավություն արել, որ ինչ էլ անենք, իր լավության տակից չենք կարող դուրս գալ։ Համաձայն եք, թե ոչ։ Գիտեք, ինքը իր միածին, միակ ամենասիրելի որդուն զոհեց, որ մենք կյանք ունենանք։ Այս լավության տակից ինչ պիտի անենք, որ դուրս գանք։ Ոչինչ։ Լավ, եթե ձեր կյանքում ինչ-որ մեկը լավություն արել ու մեծ լավություն, հավատում եմ, որ բոլորիս կյանքում էլ արել է, չէ՞, ինչ-որ մեկը լավություն։ Կա տենց մարդ, որ իր կյանքում ոչ ոք լավություն չի արել։ Կա՞, չկա։ Հարկաստում, ուրեմ կհասկանաք ես ինչ եմ ասում։ Հիմա պատկերացրեք մտքով ձեր կյանքի ամենամեծ լավությունը, որ ձեզ արել են։ Հիշեցիք, թե չէ։ Գոնե մեկը լավ, ամենամեծը չէ, մի լավություն, հիշեցիք։ Հա՞, ձեն չեք անում։ Հիշեցիք, ես հիշեցի։ Հիմա ես իրոք այդ պահին մտածում ես, որ հետո կարող է ինչ-որ բաներ անես, բայց այդ պահին այնքան անհրաժեշտ էր քեզ իր միջամտությունը, իր օգնությունը, որ սիրտդ լցվում է երախտագիտությամբ։ Ասում ես, վախ, շնորհակալ եմ, իրոք, սրտանց, բարեր չեմ գտնում, շնորհակալ եմ քեզանից, որ դու ինձ այս նեղ վիճակում օգնության ձեռք մեկնեցիր, ճիշտ է։ Հիմա եթե անգամ այնպիսի լավություն է, որ դու իր լավության տակից դուրս չես կարող գալ, սա արդյոք նշանակում է, որ ոչ մի բան չպիտի անես, որպես շնորհակալություն։ Ոչ, այն սրա մասին եմ ուզում խոսալ։ Աստծո լավության տակից, իսկ աստվածաբանական լեզվով ասած, Աստծո շնորհքը ստանալուց հետո մենք իրեն համապատասխան, համարժեք բարիք չենք կարող անենք, բայց կարանք ինչ-որ բան անենք։ Եվ գիտեք, աստվածաշունչը սրա մասին խոսում է։ Եվ քանի որ շնորհքի վարդապետության մասին խոսեցի, ես ասեմ, որ գնանք առաջ։ Շատերը կարծում են, թե որ շնորհքը ստացանք, էլ ոչ մի բան չպիտի անենք։ Ես ուզում եմ հստակ հասկանանք սա, սիրելիներ, մենք արժանի չենք այն շնորհքին, մենք արժանի չենք այն լավությանը, որ Աստված արել է մեր կյանքերում։ Իրոք արժանի չենք, և գիրքն է ասում, որ արժանի չենք։ Ասում է, քանի դեռ դուք թշնամի եք, Աստված ձեզ սիրեց, իր թշնամիներին սիրեց, քանի դեռ մեղքի ճահճի մեջ էիք, ինքը
իչավ այդ ճահճի մեջ, որ քեզ այդ ճահճից հանի, դու լավը չէիր։ Եվ հիմա էլ մենք չենք կարող ասել, որ մենք արժանի էինք, որ ինքը մեզ փրկեց։ Իր ողորմությունն էր, իր շնորհն էր, որ մեզ փրկեց։ Ամեն։ Ամեն։ Եվ մենք գործերով չենք կարող արժանանալ այդ շնորհի։ Եթե ինչ-որ մեկը մտածում է, սա անեմ, սա անեմ, սա անեմ, որ Աստված շարունակի, կամ որ Աստված ինձ փրկի, կամ որ Աստված ինձ շնորհներ ուղարկի իմ կյանքում, սխալվում եք։ Գործերով փրկություն չկա։ Բայց եթե դուք մեկին լավություն եք անում, հիմա գալիս եմ ձեզ, պատկերացրեք, մեկին լավություն եք անում, լավ, երկու հոգու լավություն եք անում, մեկը գնահատում է, այն մեկը արհամարում է քո արած լավությունը, արհամարում է, շարունակես լավություն անել։ Եկ անես նմեն մեկին, որ գնահատում է, ճիշտ է թե չէ։ Եթե անսահմանափակ հնարավորություններ ունենաս, կարող է եւ լավություն անես նրան, ով արհամարում է քեզ։ Բայց եկեք նայենք, մենք տեսնենք, թույլ տանք, ես միշտ այս խոսքը սիրում եմ ասել, եկեք այսօր թույլ տանք Աստվածաշունչը մեզ սովորացնի։ Ինչ հակընկալում Աստված։ Լավ, ձրի տվեց փրկության պարգևը, ձրի բաժանեց հոգու պարգևները, Սուրբ Հոգին ամենամեծ պարգևներից մեկը, գիտեք, Աստծո շնորհքը մի հատ չի, Աստծո շնորհքը ինքը, նայեք, փրկության շնորհք կա, Սուրբ Հոգու շնորհք կա, քույրեր, եղբայրներ, որ մեկտեղ են, սա պարգևը Աստծուց, գիտեք, Աստված մի հատ լավություն չի արել մեր կյանքում, շատ բարիքներ արել մեր կյանքում։ Գրված է, որ Սատանան եկավ, եւ Սատանայի նպատակն է, որ գողանա, սպանի ու կործանի։ Բայց Հիսուսի նպատակն է մեր կյանքերում, որ մենք կյանք ունենանք եւ ավելիով ունենանք։ Ինքը մեկ պարգև չի տվել մեզ։ Ինքը չի սահմանափակվել, ամենամեծ գինը վճարեց, որ փրկություն բերի մեզ։ Բայց չսահմանափակվեց դրանով, հետո ասես, լավ, փրկությունը տվեցի, բայց այս մարդը սոված է, հենց մտածեմ, գիտեք ինչ խոստում ունի, ասում են, ոչ սոված կմնաս, ոչ մերկ, դու, ով այդ բարիքների հեղինակը, Աստվածաշնչում է գրած, ամեն բարի պարգև երկնային հորից է, քո կյանքում ինչ պարգևներ կան, դրանք բոլորը, ինչ բարի բաներ կան քո կյանքում, դրանք բոլորը Աստծուց են։ Եվ այսքան լիքը պարգևներ ա տվել մեզ, անթիվ, անհամար, եթե մենակ մեր աչքերը բացվեն ու մենք տեսնենք Աստծո պարգևները, արդյոք մենք, եթե մի մարդ մեզ լավություն անում, եթե մեկ ինձ լավություն անում, անկեղծ ասեմ, ես ոնց որ պարտքի տակ լինեմ, ինչ շատ են լավություն անում, Եվ ես ինձ պարտքի տակ եմ զգում, եվ ես մտածում եմ, ինչ անենք, որ ես մարդու լավության տակից դուրս գանք։ Իհարկե չես կարա դու լավության տակից դուրս գաս, այդ մեկ Աստծո, մեկ ծնողի արած լավության տակից անհնար է դուրս գալ, ինչ ուզում ես արա, անհնար է, մարդկանց կարաս քեզ նվեր է արել, կարաս տանես ավելի մեծ նվեր դու իրան անես, երբ որ հնարավորություն կա, բայց Աստծո եւ ծնողի արած լավության տակից անհնար է դուրս գալ, բայց որ անհնար է, արդյոք սա նշանակում է, որ ոչինչ չպիտի անենք։ Գիտեք, Հռոմեացիներ, եթե բացենք միասին, Հռոմեացիներ 11:8 գլուխ, 11-13 խոսքերը կարդանք, Հռոմեացիս 8-րդ գլուխ, 11-13 խոսքերը.
Եվ եթե Հիսուսին մեռելներից հարուցանողի հոգին ձեզանում բնակված է, ապա Քրիստոսին մեռելներից հարուցանողը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնի իր հոգով, որ ձեզանում բնակված է։ Ապա ուրեմն եղբայրներ, պարտական ենք ոչ թե մարմնին մարմնի պես ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, ապրենք։ Ասում եմ, մարմնին չեք պարտական այս փրկության համար, այլ ում։ Հիսուսին։ Աստուն, պարտական ենք թե ոչ, պարտքի տակ ենք թե ոչ, պարտքի տակ ենք։ Առաջին գլուխ 17-21 խոսքերը, թույլ ենք տալիս, որ Աստծո խոսքը մեզ սովորացնի, Աստծո խոսքն ասես պարտական ենք, առաջին Պետրոս, առաջին գլուխ 17-21 խոսքերը. Եվ առանց աչառության դատաստան է անում մեկին, մեկի գործի պես, ապա ձեր, եւ եթե հայր եք կանչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում ամեն մեկի գործի պես, ապա ձեր պանդխտության ժամանակը վախով վարվեցեք, գիտենալով, որ ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկիով փրկվեցանք ձեր հայրենադավանդ ունայն վարմունքից, այլ Քրիստոսի պատվական արյունով, ինչպես մի ամբից և անարատգարի, որ առաջուց ճանաչված էր աշխարհի սկզբից առաջ, բայց ժամանակների վերջում երևաց ձեզ, ձեզ նրանով այն աստծուն հավատացողներից, որ նրան մեռելներից հարուցանեց, և փառքը նրան տվավ, որ ձեր հավատքը և հույսը աստծո վրա լինի։ Ինքը մեզ գնեց, ոչ թե ոսկի ու արծաթ վճարեց գնեց, այլ իր պատվական ու թանկ արյունը վճարեց ու մեզ գնեց մահից, անեցքից, սատանայի իշխանությունից և տեղափոխեց իր զարմանահրաշ լույսի թագավորության մեջ, վճարեց, պարտք ենք թե ոչ, պարտք ենք, կարող ենք այդ պարտքը վճարել, կարծում եմ, որ ոչ։ Առաջի Կորինթացիների թղթում ասում մեծ գնով եք գնվել, 7-րդ գլխում, մեծ գնով եք գնվել, ես իրոք ուզում եմ, որ մենք ես երախտիքի զգացողությունը ապրենք հիմա, մենք նայք ասում է մարդը ինչ կվճարի իր հոգու փրկության համար, մը պատկերացրեք մեկին բռնեն, տանեն, այսօր Երևանում Կրասնադարի եպիսկոպոսն էր Քարոզում և հրաշալի մի բան էր ասում էր մի պատմություն պատմեց, որ մի մարդու, որ ժամանակին եկեղեցում է եղել և հետո հետագանգնել հավատքից, տարել են ու ցույց են տվել երկնային Երուսաղեմը հրեշտակները, երազի մեջ, թե տեսիլքի մեջ, տարել են ցույց են տվել երկնային Երուսաղեմը, դարպասների մոտ սպասել է, բայց իր անունը գրված չի եղել կյանքի գրքում, հետո տարել են, ցույց են տվել այդ խավար տեղը, որտեղ ասում է անդունդի նման էր, խավար էր, բան չէր երևում, բայց այնտեղից շատ ահավոր աղաղակներ ու ճիչեր էին լսվում, ու այնտեղ ինքը ընկել էին ինչ-որ սարդոստայնի մեջ, եւ այլ եւ այլ այս տառապանքները, պատկերացրեք այդ մարդուն, այդ պահին, ասեին, ինչ կտաս, որ այս վատ տեղը չգնաս, որ այս տանջանքի տեղը չգնաս։ Ասում է, ինչ որ կարա է խոստացա այդ ժամանակ Աստծուն, ասեցի ինձ ազատի ես տեղից, ինչ ասես կանեմ, ինքը եղել էր բարձրաստիճան ոստիկան, պաշտոնով, ու ասում է, այդ երազից հետո, Աստված ոնց որ երազ չէր եղել ներողություն, իսկական տեսիլք էր եղել, որովհետև ինքը ասում է, ես տեսա ոնց եմ իմ մարմնից դուրս գալիս, հոգին հետո ինչպես եմ մտնում այդ մարմնի մեջ, և դրանից հետո եկել է եկեղեցի, ու ասում է, հովիվն է պատմում, ասում է, ինչ ասում էի համաձայնվում էր, ասում է, պիտի ապաշխարես ես ինչ մեղքից, ասում էր այո, են ինչ մեղքից այո, պիտի խելոք եկեղեցի գաս այո, պիտի կարդաս այո, ամեն ինչ որ ասում է, հիմա ես հարցնում եմ, ինչ կտա մարդ, որ իր հոգին փրկվի։ Եթե միայն մենք պատկերացնենք, թե ինչից պիտի փրկվենք, մենք ամեն ինչ պատրաստ կլինենք տալ։
ամեն ինչ ներառյալ մեր կյանքը, ամեն բան, հիմա նայեք Հիսուսը մեծ գին վճարեց ինքը, որովհետև մենք ինչ էլ տայինք, ավարար չէր, օրենք կար, մեղք գործեցիր, մեղքի պատիժը մահն է, ինչ էլ տայինք, մեր կյանքն էլ տայինք, հերիք չէր, որ մենք դժողքից ազատվեինք, բայց ինքը ուներ այդքան վճարելու հնարավորություն, և ինքը վճարեց իր տառապանքով, խաչի ճանապարով, խաչի մահով, և հարությունով հաղթեց մահին, և ասեց ամեն ինձ հավատացողները ազատ են մահի իշխանությունից, ազատ են անեծքից, մեր սիրտը, սա տիրոջ շնորհքն է, մեր սիրտը պիտի լցվի երախտագիտությամբ, եթե մենք գիտենք մեր լավություն անողներին լավ վերաբերվել, եթե գիտենք պարտքի զգացողությունը ինչա, գիրքն ասում է պարտքի տակ եք, գործերով չեք կարող արժանանալ, գործերով չեք կարող արժանանալ այդ փրկությանը, այ ինչա շնորհքը, շնորհքը տալիսա ձրի, քեզ, բայց մեծ գինավճարում դրա համար ինքը, սա իր կողմն է, բա մեր կողմը, մեր կողմը երախտագիտությունն է, հավատացյալի արձագանքը Աստծո շնորհին, պետք է լինի երախտապարտ սիրտը, գիտեք, եթե ուզում եք շնորհքը լավ հասկանաք, մի առակ կա, որ ամբողջովին շնորհքի մասին է խոսում, ուզում եք Աստծո շնորհքը լավ պատկերացնեք, ինքը այնքան է աստվածաբանությունը բարդացրել Աստծո շնորհքը, Աստծո շնորհքը պարզ, պարզ և պարզ մի բան է, ուզում եք միասին հասկանանք ինչ Աստծո շնորհքը, եկեք կարդանք Մատթեոսի ավետարանը 18-րդ գլխից մի պատմություն, որ պատմում է Հիսուսը, Մատթեոս 18, Սան 3-35 խոսքերը, շատ ծանոթ արագ կկարդամ, շատ ծանոթ պատմություն, սրա համար երկնքի արքայությունը նմանվեց մի թագավոր մարդու, որ ուզեց իր ծառաների հետ հաշիվ տեսնել, նրա մոտ մեկը բերվեցավ 10,000 քանքար պարտական, բայց որովհետև չուներ վճարելու, նրա տերը հրամայեց, որ նա և նրա կինը և նրա որդիները և ամեն ինչ, որ ուներ ծախվի և պարտքը վճարվի։ Եվ ծառան էլ երեսի վրա ընկնելով երկրպագում էր նրան և ասում, «Տեր, համբերիր ինձ համար և բոլորը կհատուցանեմ քեզ»։ Տերն էլ գտած այն ծառայի վրա նրան արձակեց և պարտքը շնորհեց նրան։ Ա թե ինչա շնորհը։ Պարտքենք շնորհեց։ Հասկանում եք, մենք չենք կարա վճարենք այդ պարտքը, ասում եմ մեր կյանքն էլ տայինք, այդքան փող չունենք, որ մեղքի պարտքը վճարենք, և ինքը վճարեց, լսեք շարունակությունը, և երբ որ այն ծառան դուրս եկավ, իր ծառակիցներից մեկին գտավ, որ իրեն 100 դայեկան էր պարտական, և նրան բռնած խեղդում էր և ասում, «Վճարիր, ինչ որ ինձ պարտական ես»։ Հիմա նրա այն ծառայակիցը նրա ոտներն ընկավ, նրան աղաչում էր և ասում, «Համբերիր ինձ համար և բոլորը կհատուցեմ քեզ»։ Բայց նա չէր կամենում, այլ գնաց նրան գցեց բանտը, մինչև որ պարտքը վճարի։ Ինչ ենք տեսնում էստեղ։ Տեսնում ենք, որ այս ծառան երախտապարտ սիրտ չուներ, ինքը շնորհակալ չէր այդ թագավորից, որ իրեն շնորհ ա տվել։ Թագավորի շնորհը գործեց իր կյանքում, բայց ինքը շնոր չէր գործածում սեփական կյանքում, թագավորը ներեց իրան իրա պարտքը, բայց ես իր ընկերոջը, թագավորը իրա մեծ պարտքը ներեց, բայց ընկերոջը իր պարտքը չէր կարողանում ներել, բայց նա չէր կամենում,
այլ գնաց նրա մկծեց բանտը մինչև որ պարտքը վճարի։ Երբ որ նրա ծառայակիցները տեսան եղած բաները շատ տրտմեցին եւ եկան իրենց տիրոջը հայտնեցին բոլոր եղածը։ Այն ժամանակ նրա տերը մոտը կանչեց նրան եւ ասեց. «Չար ծառա, ես այն բոլոր պարտքը շնորհեցի քեզ, որովհետեւ դու աղաչեցիր ինձ. Պետք չէր որ դու էլ քո ծառայակցին ողորմեիր, ինչպես որ ես էլ քեզ ողորմեցի»։ Եվ նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճներին, մինչև որ բոլոր պարտքը վճարի նրան։ Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ, եթե դուք ամեն մեկդ իր եղբորը ձեր բոլոր սրտից չթողեք նրա հանցանքը։ Ոմանք ասում են Աստված այնքան բարի է, որ մեզ չի պատժի։ Ոչ, այստեղ ես տեսնում եմ, Հիսուսը ասում է. Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ։ Գիտեք, Աստծո շնորհ կստանալը միակ հնարավորությունն է, որ մենք փրկվենք դժոխքի տանջանքներից։ Աստված, եթե շնորհ չանի երկնքից, ոչ ոք չի կարող փրկվել։ Բայց երբ որ դու ստանում ես այդ շնորհքը, ընկնում ես մի պարտավորության տակ։ Հանկարծ ու հանկարծ շնորհքը ստանալուց հետո, որ դու չկարողացար շնորհք անել քո կողքինին, հասկանում ես, որն է մեր արձագանքը Աստծո տված շնորհին։ Սիրիր դիմացինիդ, ինչպես ես քեզ սիրեցի։ Հիսուսի պատվիրանը հիմա ինձ լրիվ ուրիշ կերպ է բացվում։ Լսեք, ինքը ոնց մեզ սիրեց, հիմա պատկերացնում եք, շնորհքի լույսի ներքո նայենք ես ամեն ինչին, ասում է, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, ես ձեզ շնորհք արեցի, ես ձեզ, մեր լեզվով ասած, լավություն արեցի, արժանեիք, որ ես ձեզ լավություն արեցի։ Ոչ, հիմա ոնց որ ես ձեզ սիրեցի և լավություն արեցի ձեզ, ենպես դու լավություն արա այն մեկին, ով որ արժան չի դրան։ Եվ եթե հանկարծ չանես, իմ երկնավոր հայրը, ինչ ասում, ասում, և նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճներին, մինչև որ բոլոր պարտքը վճարի նրան։ Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ, եթե դուք ամեն մեկդ իր եղբորը ձեր բոլոր սրտից չթողեք նրա հանցանքները։ Ահա թե ինչ է շնորհքը սիրել մեզ։ Շնորհքը պարգև է երկնքից։ Այդ պարգևը ընդունողները պիտի սկսեն պարգև բաժանել իրենց շուրջը։ Աստված, հենց Աստված է, որ մեզ շնորհում է ամեն պարգևները։ Երկրորդ Պետրոս առաջին գլուխ երրորդ խոսքն ասում է, որ մեզ ամեն բան տվել է։ Ուզում եք իմանաք, ի՞նչ պակասություն ունեք ձեր կյանքում։ Ունեք պակասություններ, իհարկե ունեք պակասություններ, բայց լսեք թուղթն ինչ ասում, լսեք գիրքն ինչ ասում։ Բ. Պետրոս առաջին գլուխ երրորդ խոսքը. Նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի և աստվածպաշտության համար պետք է նրա գիտությունով։ Ինչ է պետք, որ դու փրկվես։ Կարող է քեզ ամեն բան չի տվել, որ դու ասենք քիմքիդ բոլոր հաճույքները վայելես, կամ քո ուզածի պես հագնվես, կամ քո ուզած մեքենան քշես, կամ քո ուզած երկրներով ճամփորդես, կամ քո ուզած դիվանի վրա պարկես, բայց հոգու փրկության համար ամեն բան շնորհել ամես, շնորհ արել կյանքի և աստվածպաշտության համար, ինչ որ անհրաժեշտ է, ամեն բաները տվել է, կարաս ասես ամեն բան, ոչ մի պակաս բան չի թողել։ Լսում ես Աստծո խոսքը, աստվածաշունչ ունես, եկեղեցի ունես, ամեն, հաց ունես,
հանդերցում ես, ամեն բան տվել են ինչ որ պետք է հոգու փրկության համար եւ կյանքի համար։ Նայեք, գրած է կյանքի եւ Աստված պաշտության համար։ Պակաս բան չի թողել։ Գոհություն կա քո սրտի մեջ։ Դժգոհություն, վատ, շատ վատ բան է դժգոհությունը։ Բայց տեղին ենք դժգոհում։ Իսկ Աստված ուզում է, որ դու երախտապարտ լինես։ Գիտեք, եթե մեր կյանքերը, ես իմ գրածներից շատ եմ շեղում, այս ժամանակս կպրծնի, բայց սա պիտի ասեմ։ Եթե մեր կյանքերը անկեղծ նայենք, մեր ծածուկ մեղքերը, մարդիկ կան մոռացել են իրենց մեղքերը, կարող է լավ է, կարող է վատ է, բայց մոռացել են, որ հանկարծ նայում ես, մեկ-մեկ խոսում են, ասում ես, բայց դու կարող է մոռացել ես, ով ես եղել։ Հիմա ես խնդրում եմ, Աստված չի մոռացել դրանք, Աստված ջնջել է դրանց հետևանքները, Աստված ջնջել է, Աստված ասում է, դու դրանց պատասխանը չես կրելու, բայց իմ որդին, որովհետև իմ որդին կրել է քո փոխարեն։ Բայց եթե մի պահ մենք նայենք, լավ, ես ոչ մեկի մեղքերը չգիտեմ, ես իմը գիտեմ, եթե ես նայեմ, իմ կյանքում հիմա դժվարություններ կան, բարդություններ, պակասություններ կան, ոնց որ բոլոր մարդկանց կյանքում, այնպես էլ իմ կյանքում, բայց ես գիտեմ, ես դրանցից միլիոն անգամ վատին եմ արժանի եղել։ Առանց Քրիստոսի, եթե մեկը կկանգնի ու կասի արդար կյանքով եմ ապրել, ինքը ամենամեծ ստախոսն է։ Եթե արդարությունը համեմատում ես կողքինի հետ, որը Աստծո համար կեղտոտ լաթի պեսագրած է, այդ արդարությունը մարդկային կեղտոտ լաթի պես է։ Չկա արդար, մեկն էլ չկա, եվ մենք կարիք ունենք ամեն մեկս հիշելու, որտեղ ենք և որտեղից Աստված մեզ ուրա հասցրել։ Եվ երբ որ քո այս գիտակցությունը կգա քո կյանքում, գիտեք, անհնար է, որ դու չգոհանաս Աստծուց։ Հեկուզ, չգիտեմ, ինչ պակասություններ էլ կան քո կյանքում, հիվանդություն կա քո կյանքում, դժվարություններ, նեղություններ կան քո կյանքում, անհնար է, որ քո սիրտը չլցվի գոհությամբ, երախտագիտությամբ, եւ ես ձեզ ասեմ, Աստված հենց դա է ակնկալում մեզանից։ Տերտերս տերտեմ, որ գոնե առաջ գնանք։ Մեր արձագանքը Աստծո շնորհներին պիտի լինի երախտագիտությունը, երախտապարտ սիրտ։ Գիտեք, սա մարդու մեջ դրված է։ Առաջ ինչ էինք անում, երբ որ Աստված մի բարիք էր անում, մի փորձանքից էր ազատում, քո երախտապարտությունը մատաղով էր արտահայտում, դու չգիտեմ, մում էիր վառում, դու էլ վանք էիր գնում, ասում էիր, եթե մի հատ Աստված սենց բարի բան արել, բա մի հատ տեղը չհանեմ, էսի մեր մարդկային պատկերացումն է։ Բայց արի ու տես, որ Աստված ինքը պահանջներ ունի, հենց այսօրվա այս խոսքը, այս պատգամը հենց սրա մասին է, ինչ է ակնկալում Աստված։ Եվ եթե ձեզ թվում է, թե Աստված լավություն է անում ու ոչինչ չի ակնկալում, սխալվում եք։ Աստված ակնկալում է, ակնկալում է երախտապարտ պատասխան, ակնկալում է, որ գնահատենք իր արած լավությունը, որ գնահատենք այն շնորը, այն մեծ գինը, որ ինքը վճարել է։ Ես լուրջ եմ ասում, սա արդեն, եթե ասենք, որ շնորհքը գործերով չի, սա ճշմարտություն է, բայց եթե ասենք, շնորհքը ընդունելուց հետո ոչինչ չպիտի անել, սա սուտ է, Աստված ձրի տալիս է, անարժաններին բաժանում է շնորհքը, բայց երբ որ տվեց, ինքը ակնկալում է, որ մենք կգնահատենք դա, և ինչ որ արձագանք կունենանք, ինչ որ շնորհակալության արձագանք կունենանք իր հանդեպ։ Եկեք մի քանի համարներ կարդանք Աստվածաշնչից։ Տիտոս երկրորդ գլուխ, 11-ից 14 խոսքերը։
Որովհետև Աստծո շնորհքը երևաց, որ փրկարար է ամեն մարդկանց համար, որ խրատում է մեզ, որ ուրանանք անբարեշտությունը. Աստծո շնորհքը, որ ընդունեցինք, մեզ խրատում է, ընդունելուց հետո ուրացեք անբարեշտություն, այսինքն հեռացեք անբարեշտությունից. Ուրանանք անբարեշտությունը եւ աշխարական ցանկությունները եւ խոհեմությամբ եւ արդարությամբ եւ աստվածպաշտությամբ ապրենք այս աշխարում սպասելով այն երանելի հույսին եւ մեծ Աստծո եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնությանը որ իր անձը մեզ համար տվավ որ մեզ ամեն անօրինությունից փրկի եւ սրբի իր համար հատուկ ժողովուրդ չինի բարի գործերի նախանձավոր Արդյոք խոսքը չի սովորեցնում մեզ։ Տերը շնորհք արեց, փրկեց մեզ։ Եվ հիմա ասում է, այդ շնորհքը, որ դուք վերցրեցիք, այդ շնորհքը խրատում է ձեզ, որ հեռանաք անբարիշտ կյանքից, աշխարհային ցանկություններից, որ այս աշխարհի ուզած կերպով, աշխարհում ընդունված սկզբունքներով չապրեք։ Հիմա նայեք, եթե մենք շնորհքը ընդունենք եւ անբարիշտությունը չուրանանք, դա ոնց որ գիտեք ինչն է ոնց որ են որ պարտքը ներեց ծառային եւ ինքը չհասկացա որ ինքն էլ պիտի փոխվի ինքը պիտի արդեն իրեն պարտք լինողներին ների որ են թակավորը լսի ասի այ հասկացավ այ ես իրան իր 10000 քանքարը ներեցի ինքը 100 դահեկանը դետ էին իրան պարտք ներեց հասկացավ իմ բնավորությունը նայեք աստված ինչից է ուրախանում իմ գեները իմ զավակների մեջ երևացի եթե որդիներ ենք ուրեմն մեր հոր գեները մեր մեջ պիտի լինի ինքը շնորարեց եւ մենք շարունակում ենք շնորանել իսկ եթե ինքը շնորարեց մենք անբարիշտ ոչ կայինք տենց էլ մնացինք հլա ավելին աշխարհի ցանկությունները հեղինակությունը հարստությունը ճոխ մեքենաները կյանքիս 5 տարին էլ կդնեմ մենակ իմ տունը լինի վերջին տեսակի վերանորոգմամբ ոչինչ մի 4 տարի էլ կաշխատեմ առավոտից իրիկում բայց իմ ավտոն պիտի հարևանի ավտոյից լավը լինի կամ ինչի ես վատը քշեմ նայեք ես Իմ երեխեն ինչի, ես շատ եմ լսել։ Իմ երեխեն ու միცა պակաս։ Ինչ էնի պիտի հակնի, իմը չհակնի։ Լսեք ինքն էլ ամաձայն։ Եվ այս աշխարհային ցանկությունները առանց ուրանալու դու շնորհքը պահում ես, եւ Աստված ասում է լսիր, շնորհքը քեզ պիտի խրատի։ Երկրորդ Պետրոս մեկի 3-ը կարդացինք, ճիշտ է։ Հիմա մեկի 4-ը կարդանք։ Երեքից կարդանք։ Ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածպաշտության համար պետք է նրա գիտությունով, որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով, որ նրանով Որոնցով ամենամեծ եւ պատվական խոստմունքներ են տրված մեզ, որ նրանցով հաղորդակից լինենք Աստվածային բնությանը, աշխարհի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչելով։ Եվ այս շնորհքը մեզ տվեց, որ մենք ոչ միայն փրկություն ունենանք, այլ իր բնույթը, իր էությունը, իր բնավորությունը մեր մեջ գա։ Հասկանու եք ինչ է շնորհքը, ինքը նաև է դա մեզ շնորհել։ Ասում է ոչ միայն քեզ փրկություն եմ տվել, այլ քո բնավորությունն էլ կարամ փոխեմ, եթե շատ ուզես։ Ոչ թե ասես դե ես այսպեսին եմ այս տարիքում, հիմա թազա ուզում եք ինձ բնավորություն փոխեք, ոչ, ես չեմ ուզում փոխեմ, Աստված է ուզում փոխի, եւ քո համար ամենամեծ պարգևը կլինի, եթե դու թույլ տաս, որ Աստված քո վատ բնավորությունները հանի ու իր բնավորության գծերը դնի քո մեջ։ Բայց ասում եմ, որ ես շնորհքը ընդունեցիք, դուք պիտի աշխարհի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախնեք։ Ոնց ցույց տամ իմ երախտագիտությունը Աստծուն։ Ոչ ցույց տամ, որ շնորհակալ եմ իր արածների համար, Աստված աշխարհի ցանկությունները ատում։
Աշխարհի սերը Աստուն թշնամությունն է։ Աշխարհը սիրեք, թշնամի եք դառնում Աստուն։ Եթե ձեզ մեկը երբևէ լավություն արելա, ու դուք գնաք իրատ թշնամուն հետ ընկերանաք, դա նշանակում է դուք չեք գնահատում իր արած լավությունը։ Լսում եք ինչ եմ ասում։ Հիմա պատկերացրա, մեկը քեզ լավություն արել, ու իրան ահավոր, ահավոր ատելով ատում է մեկը, ու դու գնում ես այդ մեկի հետ բարեկամություն ես անում։ Սատանան եւ այս աշխարհի իշխանը ատում է Աստծուն, եւ Աստված էլ ատում է աշխարհի ցանկությունները, հերրու աշխարհի ցանկություններից։ Ուզում եք Աստծո լավության տակից ոչ թե դուրս գանք, մենք չենք կարա իր լավության տակից դուրս գանք, այլ մեր շնորհակալությունը արտահայտենք։ Հերրու փախեք աշխարհի սկզբունքներից։ Ամեն։ Այ երախտագիտություն, հերրու փախեք։ Երբ որ մեկը լավություն էր անում, գիտեք, երբ որ ձեզ ինչ-որ մեկը լավություն արել շատ մեծ, դուք այդ լավության մասին պատմում եք, ճիշտ է, ջան։ Ասում եք, գիտես, նեղն էի, ոչ մեկ ինձի ձեռք չմեկնեց, բայց ես ինչը իրան նեղ վիճակի մեջ եկավ ու իմ կողքը կանգնեց, ճիշտ է, ջան։ Պատմում եք, թե չէ։ Եվ որտեղ որ գնաք, դուք այդ մարդուն բարձրացնելու եք։ Ուզում եք Աստծո արած լավության տակից, էլ եմ ասում, դուրս գալ չկա, բայց մեր շնորհակալությունը արտահայտենք։ Պատմեք իր արածի մասին։ Լռելը դավաճանության նման է։ Պատմեք իր արած լավության մասին։ Չեմ ասում գնացեք քարոզեք, քո կյանքում Աստված բարիք արելը, վկայի այդ բարիքի մասին։ Դավանի, որ դու հավատացյալ ես, մարդկանց սովորեցրու ճանապարը, որովհետև այդ մեծ բարիք գործողի մոտ մուտքը ազատ է բոլորի համար։ Ցույց տուր ճանապարը, եթե դու ընդունել ես Քրիստոսի փրկությունը, ցույց տուր մարդկանց ճանապարը, ասա, որ բարիք է արել քո կյանքում, ասա, որ իր կյանքում էլ կար այդ բարիքը անի, միայն թե գա ու խնդրի։ Մի շնորհակալության ձևի մասին էլ եմ ուզում խոսել։ Գիտեք, գիրքն ասում է, տնտեսից ի՞նչ ապահանջվում։ Առաջին Կորինթացիներ 4 գլուխ 2-րդ խոսք։ Արդ տնտեսների մեջ այն է պահանջվում, որ մեկը հավատարիմ գտնվի։ Ինչ ա ուզում Աստված ամեն մի հավատացյալից? Հավատարմություն, որ հավատա, որ վստահի։ Շատերս ընքան ցավալի խոսքեր եմ լսել հավատացյալներից իրանց նեղության մեջ, բա ուր է Աստված, բա ինչի այն հետ այսպիսի բաներ լինում, բա ինչի եմ ես ես ցավի մեջ, բա ուր է քո հավատքը։ Լավ, եթե մենակ այս կյանքի համար այդ հավատքը գրված է, որ բոլոր մարդկանցից ողորմելի ենք, եթե մեր հույսը Աստծո վրա դրել ենք միայն այս կյանքի համար, միայն բժշկվեմ, միայն փող ունենամ, միայն այսինչ դժվարություն հեռացնես, միայն իմ ընտանիքը կարգավորես, ուրիշ բան չեմ ուզում Տեր Աստված, ուրիշ բան չեմ ուզում, բա որ հանկարծ էդ իտա ու ուրիշ բան չտա, ի՞նչ ես անելու։ Հավատքը նայում է այն քաղաքին, որ ինքը պատրաստ առա մեզ համար։ Գիտեք ինչ էր ասում, ասում էր, դուք ես պակասություն ունեք, ես ունեք, ես ունեք, ես ունեք, գիտեմ, առողջական խնդիր էլ ունեք, անձնական խնդիրներ ունեք, վախի, հոգեբանական, ֆինանսական, չգիտեմ մի ինչ լիքը խնդիրներ ունեք, գիտեմ, բայց լսեք, այդ ամենից առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեք, մնացած բաները կտրվի ձեզ։ Դու նայի երկնային հույսին, դու նայի այն քաղաքին, դու ապրի որպես պանդուխտ ես երկրի մեջ, ես քո այստեղի կարիքները կհոգամ, բայց երբ որ դու նայում ես այստեղի քո կարիքներին,
դու չես հավատում իմ խոստումներին։ Դու նախ ընտրի երկնայինը, ես քեզ այս երկրայինը կապահովեմ։ Քո ձգտումը լինի, լսի, եթե քո ձգտումը լինի երկնային Երուսաղեմը, դու ձգտելու ես այնտեղ, եւ օր առաջ ուզելու ես հեռանաս ես աշխարից։ Ոնց որ Պողոս առաքյալը ասում էր, հիմա երկու քարի արանք եմ մեր լեզվով ասած։ Չգիտեմ, եթե թողեմ ու գնամ երկինք, իմ համար շատ լավ է։ Բայց ձեր համար վատ, որովհետև ես քանի այստեղ եմ, ձեզ ծառայություն եմ անում։ Հիմա չգիտեմ, որը ընտրեմ, երկուսն էլ լավ է, բայց ես ընտրում եմ մնալը, որովհետև դա իմ վարձքն է ավելացնում երկնքում, հա՞, մի քիչ մեկնաբանության։ Դու ձգտում ես այնտեղ, թե քո բոլոր պլանները այստեղ են։ Եթե դու ձգտես այնտեղ, որ դու վարձ կունենաս, դու կմտածես, ինչ անեմ, որ ես երկնքում վարձ կունենամ, ինչ անեմ, որ Աստծո արած լավության տակից դուրս գամ, չակերտավոր ասած։ Ահա, կարող ինձ քիչ ա մնացել, կարող մի տարի ա մնացել, ինչ անեմ, կմտածեմ, Սուրբ Հոգի առաջնորդի, առաջինը, դու ինչ ասեցիր, ասեցիր նվիրում, ասեցիր աշխարհային ցանկություններից հեռանալ, շատ լավ, շատ արագ, ես գնում եմ հովվիս մոտ, պատմում եմ կյանքս, կամ չեմ պատմում կյանքս, աղոթք եմ անում, Աստված ինձ բացի միտքս, տեսնեմ ինչն է, որ իմ կյանքում աշխարհային ցանկությունն է, սա հանեցինք ու շպրտեցինք մի կողմ, հետո Տեր Աստված, Տեր Աստվածն ասում է վկայի իմ անվան մասին, ես ինչ բարեկամին չեմ ասել, այն մեկը նեղության մեջ է, այն մեկը ինքնասպանության եզրին է, արագ, քանի չեմ ուշացել, գնում եմ ու պատմում եմ Քրիստոսի մեծ բարիքների մասին, սրան էլ կասեմ, նրան էլ կասեմ, նրան էլ կասեմ, Տեր Աստված, դու ինձ բարիք ես արել, դու ինձ լավություն ես արել, քո արած լավության մասին պատմելու եմ բոլորին, ոչ թե մտածելու եմ ինչ կմտածեն, այս մեկը հաստատ չի հավատա, այն մեկը սկի մոտիկ էլ պետք չի գնալ, շատ անպետք մարդ է, չէ, արդեն դու դատում ես, դու պիտի ասես, Տեր Աստված, ես վկայելու եմ, ասում խոսքը վկայեք, խոսքը քարոզեք, լինի ժամանակին, թե ժամանակից դուրս, ասելու եմ, եւ այստեղ այրևում քո սիրտը լի աշնորհակալությամբ, Տեր, հավատալու եմ, հավատալու եմ քո խոստումներին, հավատալու եմ Տեր, եթե գիտեք ինչ խոստումն է, Աստված ինձ տարօրինակ խոստումներ է տալիս, ասում քո հետ ինչ էլ լինի, ես քեզ չեմ թողի, անգամ եթե քեզ սպանեն էլ, գլխիցդ մի մաս չի պակասի, հավատում ենք մենք այս խոսքին, շատերի հուսահատության մեջ են ընկնում մահվան մահճի մեջ, ասում են, բայց եթե Աստված կար, ինչի եմ ես մեռնում, ու սա ասում է երկար տարիների հավատացյալը, հոխանակասի Տեր Աստված, ես գիտեմ, որ այս խոսքերը ինձ փորձելու են մի օր, բայց ես ուզում եմ, որ Սուրբ Հոգին զորացնի, ես ուզում եմ, որ մեկա բոլորս էլ գնալու ենք այս աշխարից, ես ուզում եմ, որ իմ կյանքը Աստծուն փառավորի եւ իմ մահը Աստծուն փառավորի, Տեր Աստված, տուն եմ գալիս, դիմավորիր, հասկանում եք, շատերը ապաշխարել են հավատացյալների մահը տեսնելով, որովհետև մինչև այդ իրանց խոսքերին չեն հավատացել, բայց որ տեսել են մահվան մահճում այս մարդու հավատքը, ցավերի մեջ, տարապանքների մեջ չի թուլացել, ասել են ուրեմն սա ճիշտ է։ Եվ գիտեք, եթե մենք հասկանանք իր արած բարիքը, իր արած շնորը, իր արած լավությունը, մեր սիրտը կլցվի երախտագիտությամբ, առաջին Պետրոս 4-րդ գլուխ 10-11 խոսքերը, ամեն մեկդ, ինչպես որ շնորհք է ընդունել, այն իրար մատակարարեցեք, ինչպես Աստծո կերպ կերպ շնորհների լավ տնտեսներ։ Լսեք ինչ ասում, հիմա բացի փրկության շնորհքը, նաև Աստված շատ ուրիշ շնորհքներ ա տվել, տաղանդներ ա տվել մեզ, դա էլ ա պարգև,
Դա էլ է լավություն։ Եթե դու կարում ես լավ տուն մաքրես, դա շնորհք Աստծուց։ Այն մեկը կարում է լավ աղոթի, այն մեկը հոգատար խնամք տանողը, սա Աստծուց շնորհք է, այն մեկը լավ ձայն ունի, այն մեկն է լավ քարոզում է, սա շնորհք է Աստծուց։ Հիմա ասում է, որպես Աստծո շնորհքն ընդունածներ, իրար մատակարարեք այդ շնորհքը, որպես Աստծո կերպ-կերպ շնորհների լավ տնտեսների, եթե մեկը խոսում է, թող ինչպես Աստծո հրամաններ խոսի, եթե մեկը մատակարարում է, թող ինչպես այն զորությունից լինի, որ Աստված է շնորհում, որ ամեն բանի մեջ Աստված փառավորվի Հիսուս Քրիստոսի ձեռքով, որին լինի փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից, ամեն։ Ուզում եք մեր շնորհակալությունը հայտնենք Աստծուն իր շնորհների համար։ Իրար շնորհներ մատակարարեք։ Այնպես ապրեք, ինչ էր գրած էստեղ, որ ամեն բանի մեջ Աստված փառավորվի Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այնպես ապրեք, որ ձեր հարևանները փառք տան Աստծուն, որ ձեր համակուրսեցիները փառք տան Աստծուն, որ քո նման մարդ է իրանց հետ սովորում կամ ապրում իրանց կողքին, որ քո տնեցիները փառք տան Աստծուն, որ քո համագյուղացիները, համակաղակացիները փառք տան Աստծուն, որ այս քաղաքի մեջ այսպիսի եկեղեցի կա։ Ահա շնորհքի հանդեպ շնորհակալությունը։ Շնորհակալություն բառը այնքան գեղեցիկ բառը հայերենում։ Շնորհը վերցրել եմ, շնորհակալ եմ։ Հետո նեց պիտի անես, որ մեկն էլ քեզ ասի, շնորհակալ եմ, ես էլ քեզանից շնորհք վերցրեցի։ Եվ պատկերացրեք, եկեղեցում իրար շնորհք մատակարարողներ լինենք, ծառայենք Աստծուն, ծառայենք իրար, ի՞նչ շնորհքով կարանք։ Մեկը քաջալերանքի շնորհք ունի, մեկը մխիթարության շնորհք ունի, մեկը օգնելու շնորհք ունի, մեկն է լսելու շնորհք ունի։ Եկեք իրար տարբեր շնորհքներ մատակարարենք։ Ապսոս ժամանակս վերջացավ, շատ բաներ կա ասելու։ Մեր երախտիկի արձագանքը գին է, որ պետք է վճարել անմնացորդ։ Երկրորդ Կորինթացիներ 5-րդ գլուխ 14-15 խոսքեր։ Վասնզի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք միտքանում, թե եթե մեկը ամենքի տեղ մեռավ, ուրեմն ամենքը մեռած են։ Եվ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողներ այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ, այն մեկի համար, որ իրենց համար մեռավ և հարություն առավ։ Քրիստոսի սերը մեզ ստիպում, որ մենք այլևս մեր համար չապրենք, այլ իրար համար ապրենք։ Քրիստոսի արած լավությունը ստիպում է մեզ։ Եվ եթե դու չես հասկանում սա, դու անշնորհակալ ես իր արած բարիքների համար։ Եթե դու շարունակում ես քո համար ապրել, եթե դու շարունակում ես աշխարհի ցանկություններով շարժվել, նայեք, այսօր շատ են խոսում սրա մասին, սրբությունով չի, որ դու ճանաս, որ սրբություն ունենաս ու Աստված քեզ շնորհք տա ու փրկություն պարգևի, ոչ, բայց եթե դու չունենաս այս արձագանքը սրբության իրաստացած, իրատված շնորհին, սա նշանակում է անշնորհակալ ես, եւ այն չար ծառայի պես, հայրը, եթե չապաշխարես, քեզ կհանձնի դահիճներին։ Հիսա ես չեմ ասում, սա Աստվածաշունչն է ասում։ Իմ սիրած հատվածներից մեկը ընթերցենք, Գաղատացիս 2-րդ գլուխ 23-րդ խոսքը։ Եվ կենթանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենթանի ինձանում, եւ ինչ որ հիմա կենթանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքով եմ կենթանի, որ ինձ սիրեց եւ իր անձը իմ համար մատնեց, եւ ես
Աստծո շնորհքը չեմ անարգում։ Հնարավոր է Աստծո շնորհքը անարգել, բայց ես Աստծո շնորհքը չեմ անարգում, որովհետև Քրիստոսը իմ մեջ ապրում։ Ես Աստծո շնորհքը չեմ անարգում։ Դեմ թուղթը, որ ինչ հասցրեցինք անդրադառնալ, ես համարներ եք ասեմ, և եթե կուզեք տանը ընթերցեք։ Այն հատվածներն են, որոնք խոսում են Աստծո շնորհքը անարգելու մասին։ Եվ խոսքն ասում է զգույշ մնացեք։ Օրինակ 2 Պետրոս 1:9-ում ասում է՝ «Մի մոռացեք, թե ինչից ձեզ ազատեց Աստված, և կրկին մի վերադարձեք, ով այս բաները անում է կույրա և կարճատես, մոռացել է իր մեղքերից սրբվելը»։ Մի անարգեք Աստծո շնորհքը, մի վերադարձեք մեղավոր կյանքին։ 2 Կորինթացիներ 6:1-ում ասում է՝ «Շնորհքը զուր տեղը ընդունած չլինեք»։ Հնարավոր է, որ շնորհքը իզուր տեղը ընդունած լինեք, Աստծո պարգևը վերցրած լինեք, բայց զուր տեղը վերցրած լինեք։ Եբրայեցիներ 12:15-ն ասում է՝ «Մի մոռացեք այն մխիթարությունը և ընդունեք խրատը, որ այսօր լսում եք»։ Գաղատացիներ 5:4-ն ասում է, որ սեփական գործերով կամ օրենքի գործերով անհնար է արդարանալ։ Ահա թե որտեղ ենք մենք շնորհքը անարգում։ Քո գործերով անհնար է արդարանալ։ Մատթեոս 10-րդ գլուխ 32-33 խոսքերը, «Ով որ իմ անունը մարդկանց առաջին դավանի, ես էլ նրա անունը կդավանեմ իմ հոր առաջին, բայց ով որ ամաչի, եթե ամաչես քեզ լավություն անողի մասին պատմել մարդկանց առաջ, ասես, բայց ես էլ որ պատրաստ չեմ, որ իմանամ, որ ես հավատացյալ եմ»։ Լսի ուշադիր, զգույշ եղիր, ասում է, ես էլ իմ հոր առաջին չեմ դավանի քո անունը։ Մենք զուր տեղը պիտի շնորհքը ընդունած չլինենք, մենք չպիտի անարգենք այն շնորհքը, որ Աստված տվել է մեզ։ Հռոմեացիներ 1:21-ում մի մեծ պատիժ է նկարագրվում, և այդ պատիժը գալիս է այն մարդկանց վրա, ովքեր Աստծուն ճանաչելով չփառավորեցին, արժանի պատիվը չտվեցին Աստծուն, և Աստված էլ մատնեց նրանց անարգ գրքերի։ Ինչու? Որովհետև անարգեցին շնորհ, ճանաչեցին, բայց համապատասխան արժանի պատիվը չտվեցին, շնորհքը ընդունեցին, բայց շնորհակալ չեղան։ Աստված իրանց մեծ գնով գնեց, բայց իրանք երախտապարտ չեղան։ Ահա թե որտեղ է, սիրելիներ, ահա թե որտեղ է, որ մենք պիտի ուշադիր լինենք։ Գործերով չես փրկվի, բայց եթե դու փրկությունը ստացար, և քո կյանքը չփոխվեց, և դու չասեցիր «շնորհակալ եմ Տեր այդ մեծ գնի համար, որ դու վճարեցիր, շնորհակալ եմ, որ ես արժանի չէի, դու ինձ, ես պիտի կործանվեի, ես արժանի էի խաչվելու, ես արժանի էի տառապանքի, անեծքի, մահվան, դու ոչ միայն ինձ սրբեցիր, հերիք չի սրբեցիր, քո տան մեջ տնկեցիր, հերիք չի տնկեցիր, ասում ես, ինձ հետ թագավորելու ես դու»։ Սիրելիներ, եթե մենք այստեղ չկարողանանք շնորհակալ լինել, մենք պիտի հասկանանք ինքը մեզանից բան է ակնկալում, ինքը ակնկալում է, որ մենք երախտապարտ սիրտ կունենանք, չենք ամաչի։ Ոչ միայն չենք ամաչի, այլ շնորհք մատակարարողներ կլինենք, կդավանենք անունը մեր բարերարի, ասենք մեզ բարի քարել, մեզ շնոր քարել, որտեղ նստենք, որտեղ հելնենք, տեղին, անտեղին, ժամանակին, ժամանակից դուրս, կասենք լսեք, մեծ բարի քանող կա, իրա տեղը ցույց կտանք մարդկանց, հավատարիմ կլինենք, մինչև վերջ հավատարիմ կլինենք մեր Աստծո։ Եվ մեր աչքերը այս երկրային կյանքին չենք ուղի, այստեղ մենք պանդուխտներ ենք, մեր աչքերը կուղենք այն քաղաքին, որ ինքը պատրաստել է մեզ։
Ուրնյալա մեր Տեր Աստվածը։ Եկեք կանգնենք աղոթքի։ Մենք երախտապարտ ենք քեզանից մեր Տեր։ Եվ մեր երախտապարտությունը, մեր երախտագիտությունը, մեր շնորհակալությունն ու գողությունը ոչ միայն խոսքերով ենք ուզում արտահայտել, այլ մեր փոխված կյանքերը ցույց տան, որ մենք շնորհակալ ենք քեզանից Տեր։ Քո խոսքը ասեց, որ երկնքի արքայություն կմտնեն նրանք, ովքեր ոչ թե բերանով քեզ Տեր կասեն, այլ ովքեր որ կկատարեն հոր կամքը, որ երկնքում է։ Ահա ուզում ենք մեր երախտագիտությունը, մեր փոխված բնավորությունները լինեն Տեր։ Ահա ուզում ենք, որ մեր երախտագիտությունը արտահայտվի աշխարհային ցանկությունները մերժելով։ Մեր երախտագիտությունը արտահայտվի իրար սիրելու մեջ, ինչպես դու սիրեցիր։ Քեզ ուղված մեր երախտագիտությունը արտահայտվի հավատարիմ ծառա լինելով քո եկեղեցուն եւ մարդկանց։ Հպարտությունը մերժած, ինքնամեծարանքը մերժած, անձը ուրացած, մեր խաչը վերցնենք եւ գանք քո հետևից ներս։ Շնորհակալ ենք քեզանից։ Հալելույա։ Park meraşı